Ընդհանուր իրավասության դատարանների կողմից քննվող վճարման կարգադրություն արձակելու և պարզեցված վարույթով քննվող որոշ քաղաքացիական գործեր կհանձնվեն նոտաժների իրավասությանը։ Վարույթները իրականացվելու են միայն էլեկտրոնային եղանակով։ Ի տարբերություն դատարանների, որտեղ նշված գործերը քննվում են մոտ 3-4 ամսվա տևողությամբ, երբեմն նաև չեն հասցնում դատավորները այդ ժամկետի մեջ, նոտարների կողմից ընդհանուր տևողությունը կարգադրություն արձակելու ամենաշատը 2 ամիս է տևելու, երբ որ կարգադրությունը մտնում է ուժի մեջ, առանց կատարողական թերթի ուղարկվել է հարկադիր կատարումն ապահովող ծառայություն, որը ապահովելու է արդեն արձակած կարգադրության կատարումը։ Փոփոխությունները միտված են քաղաքացիական գործեր քննող դատարանների բեռնաթափման ու իրենց իրավունքների պաշտպանությունը հայցող քաղաքացիների կողմից առավել արագ դատական ակտի ստացմանը։ Քաղաքացիական գործեր քննող դատավորների ծանրաբեռնվածությունը հիմնականում պայմանավորված է գումարի բռնագանձման պահանջով ներկայացվող մեծաթիվ հայցադիմումներով։ Միայն 2020-2022 թվականների ընթացքում ընդհանուր իրավասության դատարան ներկայացվել է մոտ 440 000 հայցադիմում, որից 395 000-ը եղել են գումարի բռնագանձման պահանջով հայցադիմումները։ Ընդ որում նշված հայցադիմների մի մասով դատարանները ստեղության արդարադատություն չեն իրականացնում, վեճ չեն լուծում, քանի որ դրանք հիմնականում հիմնված են լինում գրավոր գործարքի վրա, որով առկա չկատարված պարտավորություն, և դատարան ընդամենը դատական ակտով հաստատում այն հանգամանքը, որ պարտավորությունը չի կատարվել, և գումարի բռնագանձման վերաբերյալ դատական ակտ է կայացնում։ Դատավորների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու համար կստեղծվեն այլ ընտրանքային լուծման մեխանիզմներ։ Նոտարները քննելու են միայն 2 միլիոն հայցագին ունեցող գործերը, որոնք ներկայացում են հատուկ սուբյեկտները, դրանք են բանկերը, վարկային կազմակերպությունները և հանրային ծառայությունների ոլորտում կարգավորող գործունեություն իրականացող անձիկ, կոմունալ ոլորտում, ջրային ոլորտում, հեռահաղորդակցություն և այլն։ Կարճ ժամկետում նոտարը նշված գործերով արձակելու է կարգադրություն, պարտապանին տրվելու է 20 օրյա ժամկետ, կամ կատարել վճարման պահանջը կամ ներկայացնել առարկություն։ Նոտարին դիմելը պարտադիր է, այսինքն եթե այս չափանիշներին կողմը բավարարում է, ինքը այլևս դատարան չի կարող դիմել, արձակած կարգադրությունը ինքը ընդամենը կարող է վիճարկել քաղաքացական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, եթե կան վիճարկման հիմքեր, իսկ եթե մերժվել է կարգադրության արձակումը, ինքը արդեն սովորական ընթացակարգով դիմում է դատարան։ Գործերը նոտարների միջև բաշխվելու են հավասարաչափ։ Նախագիծը ուժի մեջ կմտնի էլեկտրոնային համակարգի գործարկումից հետո, այն պատրաստ կլինի սեղմ ժամկետում։ Նարեվ Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։